ձեզ, իրավունքի տաղավարում, այսօր ընկալել ենք Համո Սահյան կենտրոնի տնօրեն, նախագահ Նաիրի Սահյանին։ Շնորհակալություն, պարոն Սահյան, մեր հավերջ մերժելու համար։ Շնորհակալություն հրավերքի համար եւ պատրաստ եմ պատասխանելու ձեր հարցերին բոլոր։ Համո Սահյանը իր կենդանության օրոք, ապրելով Երևանում, երբեք չկտրեց իր կապը հայրենի լոր գյուղի հետ, երբեք չմտածեց արտագաղթելու մասին, նույնիսկ իր բանասխցության մեջ, ախր ես ինչպես վեր կենամ գնամ, ախր ես ինչպես ուրիշ տեղ մնամ, ախր ուրիշ տեղ հայրեններ չկան, ախր ուրիշ տեղ խորովել չկա, բայց այսօր արտագաղթը մեր իրականության մեջ դարձել է պայման։ Ըստ ձեզ դա ճիշտ ճանապարհ է։ Ճանապարհը ստիս սխալ է, բայց տողերի հեղինակը պիտի լինի Սահյանը, որ այդպես սիրես երկիրդ եւ գրես այդ տողերը։ Ցավոք սրտի ոչ բոլորն են սիրում մեր հայրենիքը այդ աստիճանի, բայց նաեւ կան պայմաններ, որոնք ստիպում են ուղղակի մարդկանց գնան, էլ ելք չկա, որտեղ դժվար է հայրենիքը թողելը։ Ես էլ գնացի 7 տարի Միացյալ Նահանգներում ապրեցի, չկարողացա, չդիմացա, վերադարձա։ Սահյանը 90-ական թվականներին ծանր տարիներին այստեղ էլի ապրում էր, բայց չմտածես չէ՞ գնալու մասին, 8-8 տարիներին։ Դե ինչ, որ չկար ոչ մի բան։ Դե ինչ, ամեն մեկի մոտ գալիս էր մի ճանապարհ, որ դու քեզ այդ ամեն ինչի մեջ պիտի գտնես, վերջը դու ես։ Գնալու ես ծառ կտրես կամ փայտ գողանաս, ինչ որ մի տեղից բերես վառես, թե պիտի ուղղակի դիմանաս կամ օգնես մեկին դու չունենալով։ Մարդիկ այդտեղ տարբերվեցին, շատերը գնացին, շատերը հարստացան այդ պայմաններում, որովհետև Սովետական Միությունից մնացած պահեստներում ամեն ինչ կար։ Եվ դա մարդկանց մի խումբ վերցրեց ու սկսեց ծախել ժողովրդին, սկսած լուցքից, տուալետի թղթից եւ այլն, եւ հարստացան։ Այդ պայմաններում նայած ովովա, մեր ընտանիքը գտավ իրեն այդ աղքատության եւ դժվարության մեջ, մենք մեր մի կտոր հացը կիսում էինք այն մարդկանց հետ, ովքեր այդ կտորն էլ չունային։ Հայրս ձեռագրերը վառում էր, բայց ուրիշից ոչինչ չէր վերցնում ու չէր ուզում։ Սա է։ Ինչ կատարվեց մեր մշակույթի հետ այս 30 տարիների ընթացքում, ինչու մենք դարձանք այսպիսին։ Ես ձեզ ասեմ, ցավոք սրտի ես չեմ ուզում խոսեմ քաղաքականությունից, որտեղ այդ ոլորտից զզվում եմ, քաղաքական գործիչներից առավել ևս, դրա համար չեմ ուզում, բայց մեր բոլոր քայլերը, մեր կյանքը ամբողջ զուգակցվում է, դրա չես կարող բաժանել, որտեղ եկան մարդիկ, որոնք չգիտեն մշակույթի գինը մեկ, և չեն սիրում իրենց ժողովրդին երկու, պարզ պատճառաբանություն։ Եթե նորմալ դաստիարակված մարդը, որը սիրում է իր հայրենիքի ժողովրդը, առաջի հերթին մշակույթ արվեստ, մենք դրանով ենք հարուստ, մենք դրանով ենք ներկայանում ամբողջ աշխարհը, սա է պատճառը։ Եկան մարդիկ, որոնք չգիտեն դրա գինը։ Բայց մշակույթի գործիչներին հիմնականում հիշում են մեզանում, երբ որ նախընտրական շրջան է, երբ որ ինչ-որ մեկին պետք է գովքանեն, ինչ-որ մեկը ինչ-որ արդը։ Հա, հեղինակներ են պետք, մաքուր մարդիկ են պետք, որոնք կեղտոտված չեն, բերեն, որ ժողովրդը գնա հավատալով դրանց, բայց դա էլ է խաբեություն։ Չէ, իրանք չունեն մշակույթի մարդիկ այդ պահին, խառնում են այդ գործերի մեջ, են իրանց ինչ գործնա, դուք ձեր գործով զբաղվեք։ Եթե ուզում եք խառնվեք, ուրեմ բոլորը միասին ոտքի կանգնեք, և մի հատ այնպիսի մարդու առաջարկեք, որ ավելի քան համոզված եք, որ դա ապրելու է երկարի համար։ Ես մի օրինակ եմ ուզում բերեմ, միշտ բերել եմ։ Սոցսարկցիան առաջադրվեց նախագահի պաշտոնին, չընտրեցի։ Հիմա ում հարցնեք, ով է Սոցսարգսյանը, մեր ազգի մեծն է, մեր վերջին մոգիկաններ գնաց եւ այլն, բայց վերջին մոգիկանը ինչի չընտրեցիք, որտեղ կուսակցությունը դաշնակ էր, ուրիշ տեղ չէր կարողացել տեղ մտել, կամ Սոցսարգսյանն է, չէ։
Նա վատ բան ինչ պիտի աներ, նա ունակ չէր վատ բան անելու։ Այ ժողովրդը ես չեմ հասկանում, շատ ժամանակ։ Դրա համար մտնել այդպես խոսել, հիմնվել տրամաբանության վրա չի կարելի։ Տրամաբանություն ուղղակի գոյություն չունի։ Այսինքն մենք հիմա անտրամաբանական ուղղակի ապրում ենք, քայլեր ենք անում, հետո ենք մտածում։ Մենք չէ, ոմանք։ Մենք չէ, ես նկատում եմ ձեզ, ինձ, մեր նման մարդկանց։ Մենք հիմա օրինակ ես երկու քայլ հետ եմ գնացել ամեն ինչից։ Գլուխը սկախ զբաղվում եմ իմ գործով, ինչ կարող եմ անել, լավ բան։ Ես անում եմ, վերահրատարակում եմ հայ մեծագույն բանաստեղծ Համոսահյանի գրքերը, բաժանում եմ, ով որ փող չունի, ով որ ունի, վաճառվում են գրքերը, որ են մյուսները վերահրատարակվեն, երեկոներ կազմակերպենք, ամսի 18-ին սեպտեմբերի Գյումրիում Համոսահյանի պոեզիայի երեկոն են կազմակերպել, լավագույն ասմունքներով, լավագույն երգիչներով, երգչուհիներով, ում համար ասա, ժողովրդի, գալիք սերունդների, որ վերջի իմանան ինչ հարստություն ունեն, գիտակցեն, որտև ասող չկա, այսօր որ կանալը միացնում ես, գիտեք ինչից ա, քաղաքականությունից ու մարդիկ, որոնք, չգիտեմ, մարդը չեմ ուզում ասան, կները տնգացեց, ու ինչ է խոսում, ինչ իմաց։ Եթե արվեստ չլինի երկրում, մշակույթ չունեն այդ երկիր, դա ինչ երկիր է, որ ինչ, մենակ ուտելու համար է սարցարանը լիքն, ասենք թե գլուխը դատար կա, ում ես պետք, Սա ուր կտանի մեզ, եթե այսպես շարունակենք, այդ մտածողությամբ շարունակենք ապրել, ես ենք ենք ասում, որովհետև նկատնեմ հայ ժողովուրդը, մենք բոլորս։ Գիտեք, սա մոտ 50 տարի է պետք, որպեսի գա այն մակարդակի, որից որ գնացինք անկախության, մինչև 90-ականները շատ հզոր երկիր էր Հայաստանի Հանրապետության, շատ, ամեն ինչ կար, երեխաները բոլորը սովորում էին իդեալական պայմաններում, ով որ ուզում էր աշխատել, աշխատանքի տեղ կար, ամեն ինչ կար, ամեն ինչ մարդու համար, հետո եկավ այսպես կոչվորդ կապիտալիզմը, որը չես էլ հասկանում, սա կապիտալիզմը, սա ինչ է, չհասկացած, մինչև այսօր չգիտեմ, և եղավ են ինչ որ եղավ, այսինքն էլիտա է կոչում իրենց են խումբը մարդկանց, ով որ փող ունի, իսկ ով փող ունի, Համոսահյանի ընտանիքը մի բան, մի սանտիմետր հող կամ ինչ-որ մի բան չի սեփականաշնորհել, ես ոչ թե գլուխ եմ գովում, չէ, չենք ունեցել, չենք սեփական, ոչ էլ գողացել ենք, ոչ էլ մեկից խլել ենք ծանր տարիներին, դրա համար ես ժառանգս այսօր թոշակառու մարդ եմ, մի կեր կարողանում եմ ասեմ աշխատանքը կատարել, բայց դուք նայեք միլիոնատերներ կան, միլիարդատերներ, ես հիշում եմ դրանց սկիզբը, խլելով, գողանալով, սպանելով, վերցնելով, պոկելով դարձած էլիտա, դրանց ինչն է էլիտա, դրանք են մեր դեմքը աշխարհի առաջ, չէ, դրանք չեն, հաստատ դրանք չեն, այլ են աշխատող են, քրտնող մարդն է, որի գինը չգիտեն մինչև այսօր ցավոք սրտի, գյուղացիները նայեք ինչ վիճակում են մեր, նա օրը գիշեր 12 ժամ աշխատում է, տարվա 12 ամիսը, ամառ ձմեռ չկա, նրանք առավոտվա 6-ից մինչև երեկոյան 10-ը աշխատում է այդ մարդը, ու ոչինչ չունի, մենակ ուտելու բան, այդպես բան, ոնց կարելի է, բայց ունի մի բան, մաքուր խիղճ, դա ամենա ինձ թվում է ավելի հասկանում եմ, այդ մարդկանց պիտի պետությունը իր երեխայի նման փայփայի, դրանք են հիմքը մեր պետության, այս ուղեղներ, այս հոգիներն են մեր հիմքը, հիմիատ հարցրեք, հայրիկս 28 տարի է չկա, ով է գիրք վերահրատարակը,
Ինձանից առաջ շորս Զավթյանը, հիմա ես, ուրիշ։ Իսկ այս վերահրատարակելու համար պետք են, եթե տվյալ մարդը, ունակ Համո Սահյանի նման մեծության մարդը, Պարուս Սևակի նման մեծության մարդը, Մանյան եւ այլն, դրանց համար պետք է փող հատկացնել, որպեսզի վերահրատարակեն։ Ով հատկացնի։ Պետությունը։ Պետությանը չի վերաբերվում։ Չի հետաքրքրում։ Չի վերաբերվում։ Ասում եմ, մենք դրանով չենք զբաղվում։ Թե հատուկ ֆոնդ չկա, հատուկ ֆոնդ հատկացնեն, համարվեն, ասենք, այս տարին օրինակ Սահյանական տարի է, պետք է հրատարակվի Սահյանի ժողովածուն։ Հիմա դուք ձեր արշինով եք չափում։ Սխալ է, նրանք իրենց արշինն ունեն, դուք ձեր արշինը, ճիշտ կլ նրանք կասկած։ Էն էլ մի քանի անուն, հա, ընդհանրապես խոս պետի չլներ, բայց սա ես եմ տպագրում, իմ հայթայթած փողերով կան, իհարկե, կան այդպիսի հիմնարկներ, ձեռնարկություններ սեփական, որոնք օգնում են, շատ են օգնում։ Ես հիմա չեմ ուզում անուններ տամ, չգիտեմ, իրենց հետ չեմ համաձայնացել, բայց հիմնադրամ կա, որը մեջքս պահում, հա։ Եվ ես երեկոն, որ հիմա Գյումրիում պատրաստում ենք ամսի 18-ի համար, այդ տեղի համար էլ փող տվեցին։ Եվ ես խոնարհվում եմ այդ մարդկանց առաջ, վերջը ինչ չեն տալիս, իրենց հարստության են տալիս։ Գնահատում են Համո Սահյանի նման մեծության, իհարկե։ Այսօր մեր օրերում շատ ամեն ինչ խառնվել է իրար, մշակույթը խառնվել է քաղաքականության, այդ քաղաքականությունը մշակույթ եւ այլն, չես իմանում, ինչ է կատարվում։ Իս նոր սերունդը ձեր կարծիքով կարդում է։ Եթե ինչ ես, կոմպյուտերների դարում շատ դժվար է, գիրքը մի 4 պլան հետ եկավ, դա շատ վատ է, կինոն ոնց դուրս եկավ, չկա կինոթատրոն, չկա, որ ռեգուլյար ֆիլմեր ցույց տանու, չկա, այդպես էլ գիրքը, սա քաղաքակրթությունը ինքն իրեն տանում է անդունդ, որտեւ վեցը քաղաքակրթություն մինչև մեզ ոչնչացրել են իրենք իրենց, հիմա մենք էլ ենք գնում այդ ճանապարհով, երևի դա բնականոն ճանապարհն է, ես չգիտեմ, բայց այն ինչով հիմա զբաղվում են մարդիկ, դա ոնցով գնում են վերջին։ Հուշարձանի հետ կապված պատմությունը ինչ ավարտ ունեցավ Համո Սահյանը։ Այդպես էլ մնաց, արդեն 8 տարի է, 8 տարի է, 80 անգամ գրել եմ, 80 անգամ պատասխան եմ ստացել, փող չունենք։ Եվ տեղը կա, քանդակագործը սարքել է, մակետը կա, փող չկա։ Ինչ վերաբերում է մշակույթին, փողերը վերջանում են։ Դա այդ արդեն։ Դուք արմատներով նաև Սյունեցի եք։ Դուք արմատներով Սյունեցի եք։ Մի կողմս, հայրիկիս կողմը։ Ինչ եք զգում այս պահին, երբ տեսնում եք այն, ինչ կատարվում է այսօր Սյունիքում։ Եթե Սյունեցի էլ չլինեի, ցավ եմ զգում։ Ցավ եմ զգում, որտեղ այդ հողերը մեզ հասել են մեր պապերի, նախապապերի արյունով, քրտիքով պահել են այդ մարդիկ, իրենց կյանքի գնով, իրենց երեխաների կյանքի գնով, ու հիմա այդ թափթփուկները, զզվելիները, թուրքերը եկել են, ու տեսեք ինչ են անում մեր ժողովրդի գլխին։ Լավ, հասկացանք, չգիտեմ, խելք ունեք, չունեք, բայց թասիպ էլ չունեք, սա ոնց որ մտնեն քո ընտանիքի մեջ, քո տան մեջ, ներողություն եմ խնդրում, տանը մեջ կնոջդ բռնաբարել, դուք ասաց ես սրբիջ բերեմ, այդ սրբերը կան։ Սատկացնել է պետք, ուղղակի սատկացնել է պետք, որը չհամարձակվեն։ Ընդամենը 100 տարի անցել, ոչ թե արդեն անցել է 100-ը, չէ, ընդամենը 100 տարի, որտեղ ժամանակ գոյություն չունի, մարդն է ժամանակը սահմաններ դնում, 3 տարի, 6 ամիս, չգիտես, չկա, գոյություն չունի, տիեզերքում ժամանակ գոյություն չունի, 100 տարին ինչ է, 3 սերունդ, 3 սերունդ, հետո նորից եք, անհասկանալի է, սա ինձ համար մեծ ցավ է, էլ չեմ ասում, որ հայրս լինել, հիմա,
Եթե լիներ Համոսահյանը եւ տեսներ այն ինչ կատարվում է, կդիմանա սիրտը։ Դիմանալու չի, սա խելագարվելու փաստ է։ Մտել են հիմա արոտավայրերը վառում են, սա ինչ է նշանակում, սովից մեռեք, մենք ձեզ սովի ենք մատնում, հասկանում եք, ու այդել ես վերյամ կենում ասում եմ, խնդրում եմ ձեզ, այդպես չի կարելի, չէ որ աշխարհում սատկացրու, կարող ես 5 հոգու, 5-ի սատկացրու, դու հերոս մահով գնա։ Ուշեղի հետ ենք հաշվինաստում, ուլին, որ տեսնեն դրության ես մատնում, կշարունակվի։ Եվ հետո Ալիևի այդ սպառնալիքներին ոչ մի պատասխան այդպես էլ չկա։ Գիտեք ինչ, ես օրինակ ինձ համար մեկը պատասխանը պիտի լինի գործով, ոչ թե իջնես այդ անասունի մակարդակին, սկսես հետը վիճելին քասի, դու ասես, չէ, ինքը ասաց, դու մի 50 հոգու սատկացրու նույն օրը, էլի ասեց 100, մտեք գնացեք կռվեք ձեր երջանկության համար։ Հիմա կասեն կռվեցին, գնացին, տղաները ժողովեցին, բոլորիս ցավն է, բոլորիս, լաց ենք եղել, քրքրվել ենք բոլորս, բայց ամբողջ ժողովուրդը պետք է վերկենալ ու կռվել, սատկացնել դրանց, վերջացնել այդ պրոբլեմը։ Այսպես չի լինի ապրել, որ բարի շենք էլ, բարեկամանանք էլ, չկա այդպիսի բան, գալու են բռնաբարել մենք կանանց տղամարդկանց սարքել են, որ են կոշիկ մաքրող, հայցան, այս վերաբերմունքն ա լինելու, և հիմա էլ կա, ցավալի ա, սարսափել։ Կա ապագա։ Անկասկած, որովհետև կա Աստված, նառնամ զորությանը։ Համոսահյան կենտրոնը ինչ հետագա ծրագրեր ունի, բացի այդ կայանալիք համերգից։ Հիմա ուզում ենք թարգման ենք Սահյան, չնայած գիտեմ, որ չի թարգմանում, ցավոք սրտի, բայց ներկայացվող չկա, Սահյանը մենակ կարող է ներկայացնի հիմա հայ պոեզիան այն բարձունքի վրա, որը կա Թումանյան, եթե ճիշտ լավ թարգմանի Սահյան։ Եվ հիմա ես խմբագրել եմ անգալիս մարդիկ, ովքեր կֆինանսավորեն, ուզում ենք իտալերեն, որտեղ մի քիչ մոտիկա լեզուն ես, անգլերենը չէ, որտեղ անգլերեն, հայերենն ինչ որ կա Սահյանը, բայց կփորձենք, պիտի անենք, պիտի իմանան, որ կան ու մնալու են, ու մենք ապրում ենք դրանով, սա է։ Հայրենի կիսերը շատ բառ է երևում Սահյանի պոեզիայում, Հայաստան ասելի շրթերը շճակում են, չէ, Հայաստան ասելի ծնկները ծալվում են, այդ հայրենասիրության, այդ գաղափարի դաստիարակությունն է, միգուցե որ մենք մինչ որ այսքան 44 օրյա պատերազմում մեր տղաները խիզախ կռվեցին եւ ոչ մեկ անկասկած մի ժողովուրդ, որը ունի Համոսահյանի նման պոետ եւ որը կարդում է, անպայման հայրենասեր է եւ ճիշտ փիլիսոփայությունը կա այդ մարդկանց մեջ, որ սա իմ տունն է, ոչ թե Ղարաբաղցի, Իջևանցի, նոյեմբերյանցի։ Չէ, բայց ասում են Ղարաբաղցի, մեկը մեկին է, դա այդ էլ են ասում, դա էլ են ասում։ Մենք ենք, սա մերն է, ինչ է նշանակում Ղարաբաղցի, հասկացանք, մերն է, մեր մայրերինը, մեր տատերինը, մեր պապերինը, այդտեղ ամեն քար ջրվել է արյունով ու քրտինքով, ու հիմա վերցնում ես ասել, ում, մեկ ում, այդ անասունի դեմքին նայեք այդ Ալիևի, ոնց որ են շաքարատրոլ էլ հետև են փեդերը կոխատան, լավ էլ է։ Իսկ այս օրերին, երբ որ վտանգը կա, տուն թանգարանացելներ կան Համոսահյանի, Սիսյանում է գտնվում դրա համար։ Գիտեք ինչ, ամբողջ մեր հայրենիքն է տուն թանգարան, ամբողջ, բոլոր սարերը, բոլոր քարերը դա թանգարանը, մեր պապերի թանգարանը, որ ճանապարհով գնում է, սա հրաշքա այս փոքրիկ երկիրը, հիմա էլի տեսեք ինչեր են գտել, փորել են, այնպիսի բաներ են գտել, ամբողջ աշխարհը խելագարվում է, մենք էին ժամանակ, երբ որ չեն իմացել, փողոցներ ենք սարքել,
փողոցներ, բարեկարգված տներով ամեն ինչ, տուալետներով եւ այլն, չեն իմացել։ Այսինքն մի ժողովուրդ, որը քաղաքակրթության սկզբում է եղել, եւ հիմա հետևանքը մի բան կա, կամ միջակցություն հասկացողությունը մարդկանց մեջ։ Դա ամենավտանգավորն է, չէ՞։ Դա բորենիներն են, դա սարսափելի ոհմակա, որ իր ճանապարհին ուտում ամեն ինչ, եթե որ ուտելու բան չի լինում, իրար են ուտում։ Եվ հիմա ամբողջ աշխարհում այդ միջակցությունը փողը իշխանությունը վերցրել է իր ձեռքը։ Այս վարակները դրանք են անում, որ մարդիկ պակաս են, իրանց երեխաները վայելեն այս փոքրիկ գունդը, որը կոչվում է երկրը գունդ, ցավալի է։ Եվ վերջում ինչ կմաղթեք մեր ժողովրդին, վերջում ինչ կմաղթեք մեր ժողովրդին։ Խելք երևի, գիտեք ինչ, աշխատավոր ժողովուրդ ենք, իրոք աշխատավոր ժողովուրդ ենք, տուն պահող ժողովուրդ ենք, երեխասիրող ժողովուրդ ենք, բայց պակասում է մեկ-մեկ ու դա բերում է չգիտեմ ինչեր։ Շնորհակալություն հավատքի համար։ Ես եմ շատ շնորհակալ։